Հարգելի դատարան, քրեական դատավարության օրենսգրքի 6-րդ հոդվածից սկսած, որով սահմանվում են հասկացությունները դատավարական, դրանց վերլուծությունից ակնհայտ է, որ վարույթը շարունակվում է, քանի դեռ դրա վերաբերյալ վերջնական որոշում չի կայացվել։ Քրեական դատավարության օրենսգրքի 35 հոդվածի, 366 հոդվածի վերլուծությունից ակնհայտ է, որ դատարանը քրեական հետապնդումը բացող արկայության պայմաններում պետք է քննարկի այդ հարցը եւ որոշում կայացնի դատական նիստում։ Այսօր գործով անվաստանյալների եւ մի քանի երկու անվաստանյալների եւ նրանց պաշտպանների բացակայության պատճառով դատարանն այդ հարցը ըստ էության չի կարող քննարկել։ Այսօր դատարանը պետք է քննարկեր համանդրական դատարանի որոշման հիման վրա համապատասխան որոշում կայացնելու հարցը, եթե քննարկեր եւ հեռանար խորհրդակցական սենյակ, բայց անվաստանյալներից երկուսի եւ նրանց պաշտպանների բացակայության պատճառով այդ հարցը քննարկել չի կարող։ Հարգելի դատարան, նախ ես ոնց հասկացա, զեկուցեց, որ պաշտպանները եւ անվաստանյալները չկան։ Հետաքրքիր կլիներ իմանալ, որ հոդվածներով են անբաստանվում եւ ինչից են պաշտպանները պաշտպանում։ Սա, խնդրում եմ, զավեշտի չի կարելի վերածել։ Ինչ անբաստանյալ, որ հոդվածով, երբ որ ասում են անբաստանյալ, նկատում են որևիցե հոդվածով քրեական օրենսգրքի։ Ինչ անբաստանյալի մասին ախոսքը, եթե խոսում է Յուրի Խաչատուրովի մասին, ինչ անբաստանյալի մասին ախոսքը, եթե խոսում է Սերան Օհանյանի մասին, ինչ պաշտպանների մասին, ինչից են պաշտպանում նրանք, եթե մեղադրանքը չկա, հոդվածը չկա, ինչից են պաշտպանում, ինչ պաշտպան, ես ուր ենք եկել մենք, կամ մենք ինչ կապ ունենք, ով եկավ, ով գնաց, այս պահի դրությամբ իմ պաշտպանյալը մեղադրում, որը քրեական օրենսգրքում չկա, դուք պատկերացնում եք ինչ են կնգե քննարկում։ Մենք ինչ միջնորդություն ներկայացնենք, օրենքը ասում է, որ մենք միջնորդություն պետք է ներկայացնենք, որ դուք քրեական հետապնդում դատարացնեք, օրենքը ասում է, որ դուք բան պետք է քննարկեք մինչև քրեական հետապնդումը դատարացնելը, օրենքը ասում է, պետք է դատարացնեք վերջ, դուք պիտի դատարացնեք։ Այս րոպեին իմ պաշտպանյալը ձեր կողմից ապօրինաբար հետապնդվում է մի հոդվածով, որը գոյություն չունի։ Քրեական հետապնդում է իրականացվում մի հոդվածով, որը գոյություն չունի։ Յուրի Խաչատուրովը կամ Սիրան Օհանյանը այս դատավարությունում ի՞նչ գործ ունեն, որ հլա մի հատ հարց քննարկվում, իրանք ստեղին ստեղ չեն։ Կամ եթե իրանք այսպես ընդհանրապես որոշ են չգալ, ի՞նչ ա մենք չենք կարող մեր օրինական շահերը այստեղ պաշտպանենք։ Այս ի՞նչ է քննարկում, այս ի՞նչ է վերածել օրենսդրությունը, այս ի՞նչի է վերածել դատարանը, այս ի՞նչ ա դարել էս ամեն ինչը, այս ի՞նչ հրաշքա տեղի ունեցել, այս ի՞նչ ա պատահել։ Հենց հիմա քրեական հետապնդումը դադարեցրեք, պահանջում եմ, հենց հիմա քրեական հետապնդումը դադարեցրեք, քրեական օրենսգրքի 301 հոդվածով մնացած հարցը